Երիտ դարձյալ հերեն գրատումներ եթերում։ Անկոպերոյն հերեն կենտրոնական գրասենյակի և թեմական երիտասարդների հունիս ամսվան գործունելությունը։ Իրեն միամսակ լուսաբանելու պատվավոր գործն այս անգամ վստահվել է մեզ, ամենա արևմտյան թեմի երիտասարդներից։ Ամին և Էմինի։ Բոլեր հերեն գրասենյակից։ Հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման ՀՀՄ գրասենյակը շարունակել է անցկացնել իր հոգևոր դասընթացները։ Յուրաքանչյուր երեք շաբաթի անցկացող աստվածաշնչյան բարիվեր մեկ օրյա դասընթացին հունիս ամսին միացան նոր երիտասարդներ։ Դասընթացի նպատակն է երիտասարդներին զինել անհրաժեշտ գիտելիքով աստվածաշնչի ճիշտ օգտվելուն և այն ամենօրյա ընթերցման կիրք դարձնելու համար։ Հայաստանի աստվածաշնչային ընկերության հետ համագործակցությամբ դասընթացի բոլոր մասնակիցներին նվիրվում է աստվածաշնչի նոր էջմիածին հրատարակության մեկական օրինակ։ Այդ դիտումն է աստվածաշնչ։ Էնի իհարկե, այդ ստեղանի գիրքն է։ Իհարկե, դեմ չի դնել եւս մեկ օրինակ ունենա։ Այդ դեպքում առաջարկում եմ մասնակցել դասընթացին։ Սիրով կմասնակցեի նեպալ ավել իմանալու համար։ Էնի, իսկ ես հետաքրքիր է իմանալ աստծո կանքը, օրինակ, այնպիսի հարցերում, ինչպիսիք են իմ տղամարդ հավասարությունը, մարդկային տկարությունները, հուշակությունները, ընդհանրապես կյանքի իմաստը, ինչ ոչ իհարկե, այդ դեպքում մասնակցի հասարակական ՀՀ դասընթացին։ Ասենք որ այդ դասընթացի առաջին հոսքի մասնակիցների համար ավարտվեց 7 շաբաթվա նավարկությունը հոգևոր գիտելիքի ճեղերում և հունիսի 6-ին ՀՀ հոգևոր տեսուչ կենտրոնական գրասենյակի տնօրեն հոգեշնող Թովմա Վարդապետ Խաչատրյանը հանդիսավոր կերպով նկարականներ հանձնեց նրանց։ Նշենք, որ աստծո կանքը 7 շաբաթյա ՀՀ դասընթացը, որի նպատակը աստվածաշունչը երիտասարդների համար առավել կիրառելի դարձնելն է, կյանքի կարևորագույն հարցերի շուրջ ծրուցելը և առնչացնելը սուրբ գիրքին։ Դասընթացի շնորհիվ ես ավելի շատ մտեցա աստծուն և աստվածաշունչ կարդալու։ Ոմանք վկայականներ են արդեն ստանում, այ իսկ ոմանք էլ դեռ նոր են միանում դասընթացը։ Հունիսի 6-ին ՀՀ գրասենյակում մեկնարկեց աստծո կանքը 7 շաբաթյա դասընթացի երկրորդ հոսքը և մեկնարկեց ծնող երկրորդ հոգևոր ճամփորդությունը այս անգամ նոր մասնակիցներով։ Սիմա քրիստոնեական երիտասարդական առաքելություն Հայաստան ծրագրի շրջանակներում ԱՄՆ արևմտյան թեմից 5 երիտասարդներ, իթևս նաև մեզ, առաջնորդությամբ ծրագրի պատասխանատու արժանապատիվ Տեր Վազգեն Քահանա Օյաջյանի հունիսի 28-ին այցելեցին ՀՀ գրասենյակ։ Զրույցի ընթացքում երիտասարդները կարողացան հայցուկին իրենց ուզող հարցերը տալ։ Թեմական լուրը ԱՄՆ արևմտյան թեմի Բրդանկի Սրբոց Ռևոնդյանց եկեղեցու երիտասարդները հունիսի 25-ին մասնակցեցին հոգևոր հանդիպման։ Էմին Տպիրը հասկացավ խոսքի մասին, երիտասարդների հետ զրուցեց խոստովանության մասին որպես սուրբ պատարագի անբաժանելի մասին։ Էմին, խոստովանությունից խոսելը դուրին է, իսկ այ խոստովանելը ոչ այդքան, համաձայն ես։ Իհարկե, իսկ ո՞վ ասացու պետք է դուրին լինի, բայց ամենից չպիտի հետ բարի խոստովանությունից։ Նա մանավան անհատական, մանավան որ դրանից հետո անասելի թեթևություն է իջնում կողմը։ Հրահայոց թեմի երիտասարդներից կազմված ընտրյալներ թիմը Ալեշնոր Գևորգ Սարգսակյանի Ավետիսյանի գլխավորությամբ հունիսին հաղթեց «Ինչ, որտեղ, երբ» ինտելեկտուալ խաղը։ Խաղը կազմակերպել է Վրաստանի հայ կաթոլիկների կողմից Վրաստանի հայ համայնքի կենտրոնը, որին մասնակցում էին հայացքի տարբեր խմբեր։ Համանգային երիտասարդական կապերի սրտացումը շատ են կարևորում Շիրակի թեմը։ Կամոր երիտասարդ համայնք համատեքստում ծրագրի շրջանակներում տեղի ունեցավ Շիրակի թեմի երիտասարդացության երրորդ համանգային հանդիպումը Սահակյան և Բագրատյան համայնքների երիտասարդների հետ։
ծրագրի հիմնական նպատակն է խթանել Շիրակի մարզի 8 համայնքների երիտասարդների մասնակցությունը համայնքում որոշումների կայացմանը, ինչպես նաև իրենց համայնքներում առկա խնդիրների բարձրացմանը։ Բնապահպանական ապատրիչի շրջանակներում երիտասարդները մաքրեցին ակրավանի սուրբ համբարձման մատուրի հարակից տարածքը։ Հիմնական առաջնորդների հետ երիտասարդների հանդիպումները ևս կրթական ծրագրի մաս են կազմում։ Հունիսի 27-ին Կոտայքի թեմի առաջնորդ դարանում թեմական առաջնորդ գերաշնորհ Արաքել արքեպիսկոպոս Խարամյանը հանդիպեց թեմի տարբեր եկեղեցիներում երկար տարիների իրենց ծառայությունը բերող երիտասարդների հետ, նշելով, որ որևէ աստիճանով հայաստանյան ծառայելական սուրբ եկեղեցուն ծառայել է մեծ պատիվ և յուրաքանչյուրի համար։ Հսաց մեր հանապազոր, դու մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մերոց պարտատանած, և մի տանիրս մեզ է փորձություն, այն պետիած մեզ իշարը, զիքորակրեցյուն և զորություն և պարտ Քավիթյանս, ամեն։ Ինչպես բոլոր եկեղեցական տոներին, այնպես էլ Սուրբ Էջմիածնի տոնին, մեր թեմական երիտասարդները տեսանյութներ նվիրեցին։ Դիտենք ու գարած թեմի երիտասարդների պատրաստած բոլովակը։ Պատմեմ կաթողիկե Սուրբ Էջմիածին տոնի մասին։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու մեծ տոներից է կաթողիկե Սուրբ Էջմիածնի հիմնադրման տոնը։ Ըստ Ագաթանգեղոսի Հայոց պատմության, երբ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը խոր Վիրապի սոսկալի չարչարանքներից հետո դուրս է գալիս մեկ օր, տեսիլք է տեսնում։ Միածինը փողոված շաշափառ լույսով իշնում է երկնքից և ոսկե մուրճով զարկում Սանդարամետի գետնափոր Մեխյանը, ցույց տալով այն տեղը, ուր պետք է կառուցվեր հայոց մայրտաճարը։ Այստեղից է առաջացել է Էջմիածին անունը, որը նշանակում է իջավ Միածինը։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի և Սուրբ Տրդատ Թագավորի հովանավորությամբ կառուցվում է կաթողիկե Սուրբ Էջմիածին մայրտաճարը։ Իսկ թարգմանչած տոնին Աստված խոսեց հայերեն տեսանյութով հանդես եկավ Ռաֆի Գասպարյանը Վիրահայոց թեմից։ Այսօր հոգեգալեսյան 4-րդ կիրակին հաջորդող 5-շաբթի օրը հայրաքելական եկեղեցին նշում է թարգմանչած տոնը։ 201 թվականին, երբ քրիստոնեությունը ընդունվեց իբրև պետական կրոն, հայ ժողովուրդը գրում և կարդում էր հունարեն և ասորերեն լեզուներով։ Արդյունքում շատերն էին դժվարանում հասկանալ Աստվածաշունչը և Աստծո պատկանները, ինչը խոսել էր դարձնում հավատքը։ Սուրբ Մեսրոպ Վարդապետը Սահակ Վարդել կաթողիկոսի օրհնությամբ ձեռնամուխ եղավ հայոց գրերի ստեղծմանը, այնուհետև նաև Աստվածաշունչի թարգմանությանը։ Նա իր աշակերտների հետ մեկնում է Եդեսիա, ուսումնասիրում օտար այբուբենները ու մատյանները, և ահա 405 թվականին ստեղծում է հայոց այբուբենը։ Գրերի գյուտից անմիջապես հետո Մեսրոպ Մաշտոցը Սահակ Վարդելի և նրանց աշակերտները անցան թարգմանական աշխատանքների, որի նպատակը երկիրը հունական ազդեցությունից ազատելն էր, քրիստոնեական կարևոր գրքերը հայերեն թարգմանելու, եկեղեցական ծեսերը հայկականացնելու, ինքնուրույն հայ լեզու դպրություն սկզբնավորելու միջոցով։ Աստվածաշնչի հայկական թարգմանությունը ֆրանսիացի գիտնական Լակրոզի կողմից անվանվեց թարգմանությունների թագուհի։ Աստված խոսեց հայերեն։ Խոսեց հարազատ ու կենդանի լեզվով, սուրբ թարգմանիչները ստեղծեցին այն ճանապարհը, որով Աստված մոտեցավ մեզ և մենք մոտեցանք Աստծուն։ Լավ կլիներ, որ բոլոր թեմերում երիտասարդները տեսանյութներով հանդես գային։ Այսօր դրանք արդյունավետ քարոզչական գործիքներ են, և դրանց կիրառման ավելի արագ է Աստծո խոսքը հասնում հարթությանը։ Ինչ, հունիս ամսվա Երեմիացյակը ևս անցավ պատմության գիրք։ Սիրելի թեմական երիտասարդներ, առնվել ակտիվացեք։ Թեհել լրատվումը սպասում է ձեր նոր ձեռնարկներին և ձեր նոր տեսանյութներին։ Թե ինչպիսին կլինի հաջորդ երիտասարդը, ամենաուղղակի իմաստով կախված է ձեզանից։ Բաղավարում ձեզ համար աշխատեցին ԱՄՆ Արևմտյան թեմից Էլինա ու Արին։ Ստեսություն։ Ժպտալով, Արին, ժպտալով։ Ժպտալով։ Նույս։ Ձեր նոր ձեռնարկներին և ձեր նոր տեսանյութներին։ Նորից հեհեմ լրատուն։ Հեհեմ լրատուն։ Հեհեմ։
Ահա լրատվում սպասում է ձեր նոր ձեր նոր ձեր նոր